Թուրքիայի արձագանքը թե Հռոմի Պապի ելույթին և թե Եվրախորհրդարանի ընդունած բանաձևին քաղաքական ու դիվանագիտական նորմերից դուրս էր։ Խուճապը մեր հարևան երկրում հայ մասնագետների դիտարկմամբ ակնհայտ է։ Խուճապից բխող, երբեմն անզգուշ, երբեմն սցենարից դուրս որոշակի հայտարություններ, ես դրանց մեջ կառանձնացնեմ նախագահ Էրդողանի այն հայտարությունը, որ խոսելով արխիվները բացելու մասին, նա մի շեշտադրում արեց, որ պատրաստ ենք բացել անգամ ռազմական արխիվները։ Օսմանյան կայսրության արխիվները բացելով Թուրքիան պարզապես ուզում է ծուղակը գցել բոլորին, սակայն հայ թուրքագետները արձանագրում են, որ Էրդողանը ամեն ինչ չէ, որ ճիշտ հաշվարկել է։ Թուրքերը այդ արխիվները տարբեր տարիներին ենթարկել են մակրազերծման և այնտեղից վերացրել են բավական լուրջ փաստաթղթեր, բայց այդ վերացնելն են իհարկե մասնագետ արխիվագետը կարող է շատ հեշտությամբ վերհանել։ Մյուս կողմից էլ արխիվները բացելու վերաբերյալ հարևան երկրի հայտարարությունը կարող է ճշմարտությունից բավական հեռու լինել։ Հարց է առաջանում, թե իրականում որքանով են բաց այդ արխիվները, հա՞։ Նախ հենց թուրք հետազոտողները պնդում են, որ մի քանի կարևոր արխիվ իրենք չեն կարողանում մուտք գործել, որը կապված է հայկական թեմայի հետ։ Պատմաբան Վահրամ Թոքմաջյանը այս օրերին հետևել է միջազգային մամուլի արձագանքներին ու ամեն ինչ շատ նրան զարմացրել է մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի լրատվական որոշ կայքերի արձագանքը։ Ասում են, հա, եղան կոտորածներ, եղան չարտեր, բայց դրանք քիչ են ցեղասպանություն անվանելու համար, առավել ևս, որ մենք պիտի նայենք, թե ինչի են կոտորել։ Սա փաստացի օգնություն է թուրքական քարոշչական մեքենային, այնպես ինչպես տեսել ենք պատմության մեջ բազմիցս, և քաղաքական տեմպերի նման շարունակման դեպքում պատմությունը կարող է կրկնվել Լենին, Քեմալ Ատաթուրք, Սիրավեպի երկրորդ սերիան նկարահանեն, հա, Վլադիմիր Պուտին և Էրդողան։ Արևմուտքը, չնայած ըստ մասնագետների, ավելի ադեկվատ է այս հարցում, բայց նրանք էլ իրենց հերթին խաղ են խաղում։ Եվրոպացիները մեր թույլ տեղը գիտեն որպես հասարակություն, մենք այսօր այդ որպես հասարակություն հիվանդ ենք ցեղասպանության խնդրով, ես սա ցավով եմ ասում, և խաղացին։ Տարբեր երկրների կողմից հայոց ցեղասպանության դատապարտումը կարևոր է, բայց առավել անհրաժեշտ է Թուրքիայի կողմից ճանաչումն ու հատուցումը, դրա նախադրյալները Հայաստանում դեռ չեն տեսնում։